Լորի հետ ոչ ոքին, դրան նախորդելը իհարկե գավաթային հանդիպում, Վիբեթ Հայաստանի գավաթի շրջանակներում Վեստ Արմենիային էր հյուրընկալվել Արարատ Արմենիան ու այդտեղ նույնիսկ չասեմ երկրորդ կազմով, բայց ինչպիսի գոլ է գրանցվում Ալֆոնսե Կոջո, եթե չեմ սխալվում, փայլուն հարված, անսպասելի բոլորի համար, դարպասապահ նույնիսկ չարձագանքեց, այո, Կոջոն էր հարվածողը, տեսեք հարվածի ուժգնությունը ու ոչինչ չկարողացավ անել Երևան։ Նորից Արարատ Արմենյան է գրոհում, փոխանցում կենտրոն և 2-0, Արմեն Համբարձումյանն է խփում Արարատ Արմենիայի երկրորդ գնդակը, կարծես մարզումային գոլ լիներ։ Մայսոն Լիմա 1-2 դիմաց, միանում է Կոբյալկոն, հարված 3-0, գոլը գոլի հետևից Արարատ Արմենյան ուղակի ջախջախում է մրցակցին, ցույց տալով, շատ հստակ ցույց տալով, որ չեմպիոնը խաղում է հետնապայի հետ։ Եվ տեսնենք հիմա Երևանի գրոհը, այո, Իսաևը արագացել էր, սպասում էր այս փոխանցմանը, ազատվում է պաշտպանների հետ կողությունից և ինչպիսի գոլի հեղինակ է դառնում Ռամազան Իսաև, 3-1, հիմա այսպես փորձենք հայաց գցել մրցաշարային աղյուսակին և հասկանալ, թե ինչ է կատարվում, Ֆուրջել Նարսինգ 4-1, 4-1 օգտագործեց այս շանսը Ֆուրջել Նարսինգը, վերջինս շատ փոխանցումներ է կատարում, բայց ոչ միշտ է դառնում գոլի հեղինակ, ահա և Մայլսոն Լիմայի շատ հաշվենկատ փոխանցումը խաղից դուրս թողեց այս մեկ փոխանցումով Երևանի ամբողջ պաշտպանությունը և Ֆուրջել Նարսինգն էլ մոտ տարածությունից, հատեսեք ինչպես ժամանակին արագացավ, ընդունեց գնդակը և վարպետորեն գրավեց դարպասը 4, 25 միավորով երրորդ տեղում Շիրակն է, Ալաշկերտը ունի 23 միավոր, Լորին 22 միավոր և Նոան 20 միավոր, սա էլ 5-րդը և սա առաջին դուբլն էր այս խաղում, Անտոն Կոբյալկոն իր երկրորդ գնդակն է խփում, երկար փոխանցում տուգանային հրապարակ, հարվածում է Երևանի ֆուտբոլիստը և երկրորդ գնդակն է խփում Երևանը, տեսնենք ձախ եզրից Ալեք ժունյորն է միանում գրոհին, մտնում է տուգանային հրապարակ, հիմա ճիշտ փոխանցում է պետ կատարել և նա կատարում է այդ փոխանցումը, իսկ Զաքարիա Սանոգոն այս խաղում գրանցում է դուբլ 6-2, արդյոք սա վերջնական հաշիվն է, թե Արարատ Արմենիան շարունակելու է իր արշավանքները դեպի Երևանի դարպասը, տեսեք Ալեք ժունյոր գնահատեց պահը և ճիշտ փոխանցում կատարեց ուղի, փոխանցում, ահա և 7-2, Անժելո Մենեզեսն է դառնում գոլի հեղինակ, տիրում է գնդակին Յանիս Կրումիսը, ահա և մրցավարի սուլիչը բարեկամներ, Արարատ Արմենիան 7-2 հաշվով ջախջախում է Երևանին և բարձրանում առաջին հորիզոնական հավասար միավորներ գրանցելով Արարատի հետ։